Թուրքիան շահագրգռված չէ Հայաստանի հետ հարաբերությունների իրական կարգավորմամբ եւ գործընկերային հարաբերությունների զարգացմամբ։ Անկարայի քաղաքականությունն ուղղված է Երևանին կլանելուն եւ վասալային կախվածության մեջ գցելուն։ Այսպիսի կարծիք է հայտնել թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը։ Թուրքիային իրականում պետք չէ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը։ Նրանք միայն ուզում են Հայաստանը փոկել Ռուսաստանից, նվազագույնի հասցնել Մոսկվայի ազդեցությունը տարածաշրջանում։ Թուրքիայի իշխանության երկարաժամկետ ռազմավարությունը միտված է նրան, որ Հայաստանում ռուսական ռազմաբազա չլինի, ասաց Սաֆրասյանը, մեկնաբանելով Մոսկվայում կայացած բանակցությունները։ Սաֆրասյանը համոզված է, որ Արցախում 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի պայմաններին ավելացել է նաև Հայաստանի Սյունիքի մարզով այսպես կոչված Զանգեզուրի միջանցք բացելու պահանջը, որով Ադրբեջանը ցանկանում է անարգել չվերահսկվող ցամաքային կապ հաստատել Նախիջևանի ինքնավարության, ապա նաև Թուրքիայի հետ։ Բայց ես չեմ կարծում, որ Հայաստանի որևէ իշխանություն կկատարի Թուրքիայի այդ նախապայմանները։ Այն ամենը, ինչից պահանջում է հրաժարվել Անկարան, մեր ինքնության հիմքն է կազմում։ Դրանք այս ռոպեական քաղաքական հարցեր չեն, որոնց շուրջ կարելի է ինչ-որ փոխզիջումների գնալ։ Միևնույն ժամանակ հասկանալի է, որ Հայաստանը չպետք է առաջինը հրաժարվի բանակցություններից, և դրանով ապակառուցողական գործընկեր երևա միջազգային հանրության աչքում։ Կարգավորման գործընթացն այս կամ այն կերպ ողջունում են համաշխարհային բոլոր խաղացողները՝ Ռուսաստանը, ԱՄՆ-ը, Եվրամիությունը, և այդ հարցում նրանց միջև որոշակի կոնսենսուս կա։ Արտաքին ուժերի նման տրամադրվածությունը պետք է դրական գնահատել, քանի որ հնարավորություն կա, որ նրանք կուժեղացնեն ճնշումը Թուրքիայի վրա, Հայաստանի համար առանցքային հարցերի շուրջ։ Անկախ նրանից, թե ինչպես կընթանա կարգավորման գործընթացը, Հայաստանը պետք է այն համակարգի համաձայնեցնի Սփյուռքի հետ։ Թուրքիայի հետ բանակցություններն այն հարցն է, որը կենսական նշանակություն ունի ոչ միայն հայկական պետության, այլև ամբողջ աշխարհի հայության համար։ Պետք է կարողանանք միասնական և համակարգված գործել, աշխատանքի պայմանական բաժանում կատարել։ Աշխատանքի այդպիսի բաժանման որոշակի տարեր միշտ էլ կիրառվել են, բայց հիմա պետք է առավել հետևողական լինել այս հարցում։ Դժվարանում եմ ասել, հասկանում է արդյոք Հայաստանի այսօրվա քաղաքական ղեկավարությունը այդ անհրաժեշտությունը։ Նման ըմբռնում դեռ չեմ տեսնում, բայց հնարավոր է, որ ապագայում գա այդ հրամայականի գիտակցումը, հավելեց Սաֆրասյանը։ Արևելագետն ապարդյուն է համարում հայկական Սփյուռքի գործոնը չեզոքացնելու թուրքական վերնախավի ջանքերը։ Դեռևս անցյալ տարվա վերջին Թուրքիայի նախագահի խորհրդական Իբրահիմ Քալնը հայտարարել էր, որ Անկարայի ու Երևանի միջև երկխոսությունը ջուր կլցնի ԱՄՆ-ում հայկական Սփյուռքի փաստարկների վրա։ Էրդողանի խորհրդականի խոսքով ԱՄՆ-ում հայկական լոբին հակաթուրքական տրամադրությունները դարձրել է իր ինքնության մի մասը։ Սակայն թուրքական գործընթացը կքանդի այդ հիմքը, որի վրա Սփյուռքը կառուցել է իր բոլոր փաստարկները։ Քալնը լինելով փորձառու պրոպագանդիստ, փորձում է ցանկալին իրականության տեղ ներկայացնել։ Թուրքական վերնախավը վերջին տասնամյակում միշտ ձգտել է գծից գցել հայկական Սփյուռքին, սակայն դա անել չի հաջողվի։ Հայկական Սփյուռքի գոյությունը իր բոլոր կառույցներով հանդերձ մի երևույթ է, որը ոչ մի կերպ կապված չէ քաղաքական գործընթացների հետ, նշեց թուրքագետը։ Իդեպ, Թուրքիայի արտգործնախարարությունը այսօր Մոսկվայում կայացած պատմական բանակցությունների ավարտից հետո տարածած հայտարարությունում նշում է. Առաջին հանդիպման ընթացքում, որն անցել է դրական և կառուցողական մթնոլորտում, հատուկ ներկայացուցիչները նախնական մտքեր են փոխանակել Թուրքիայի և Հայաստանի միջև երկխոսության միջոցով կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Կողմերը պայմանավորվել են շարունակել բանակցություններն առանց նախապայմանների, լիարժեք կարգավորման նպատակով։ ՀԱՊ խաղապահուժերի կազմում Ղազախստան մեկնած հայաստանյան ստորաբաժանումը վերադարձավ Հայաստան։ ՀԱՊ խաղապահուժերը դուրս եկան Ղազախստանից, ուր արագորեն տեղակայվեցին հունվարի 7-ին հայտնի զարգացումների բերումով։ Այժմ ՀԱՊԿ-ը սկսում է խաղապահ ստորաբաժանման դուրսբերման գործընթացը, որն ըստ Ղազախստանի իշխանության և ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարի կտևի 10 օր։ Թերևս կասկած չկա, որ Ղազախստանում կմնան ռուսական որոշակի խմբեր, որոնք ապահովեն հետագա քաղաքական գործընթացում Ռուսաստանի ազդեցությունն ու իրավիճակին արագ արձագանքման կարողությունը, ըստ անհրաժեշտության, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Ավելին, պետք չէ բացառել անգամ, որ ՀԱՊԿ խաղապահ ստորաբաժանումներ ուղարկելը ընդամենը այդ խմբերի տեղակայումն ապահովելու խողովակեր Ռուսաստանի համար։ Հայաստանը չխոչընդոտեց այդ խնդրի կատարմանը, լավ հասկանալով, որ Ռուսաստանի համար այն ուներ չափազանց մեծ նշանակություն,
Եթե Մոսկվան չեր կատարում այդ խնդիրը, ապա դա նշանակում էր ձախողում։ Այդ ձախողման համար պատասխանատու էր լինելու Հայաստանը, ինչը բնականաբար հանգեցնելու էր քաղաքական հետևանքի։ Իրադրությունն իհարկե չի սահմանափակվում լոկայտ տրամաբանությամբ, սակայն ինքնին այդ հանգամանքը բավարար է պատկերացնելու համար այն միջավայրը, որում կայացվել է Հայաստանի որոշումը։ Բարեբախտաբար չիրականացան այն ապոկալիպտիկ կանխատեսումները, որ արվում էին հայկական ստորաբաժանման մասնակցության կապակցությամբ։ Հայկական ուժերը վերադառնում են տուն, եւ այսօր արդեն հարց է առաջանում, թե ինչ շահեց Հայաստանը այդ ակցիային մասնակցելուց։ Այստեղ է սակայն, որ կարևոր է վերարված դիտարկումը Ռուսաստանի խնդիրների եւ դրանց արգելակման ռիսկերի վերաբերյալ։ Միայն այն, որ Հայաստանը կարող էր էապես կորցնել այդ արգելակը դառնալու պարագայում եւ չգնաց այդ ռիսկին, արդեն իսկ հարաբերականորեն դրական է Հայաստանի համար։ Հարաբերականորեն, որովհետև Եվրասիական միջավայրում Հայաստանի համար խորապես դրական հեռանկար առնվասն առայժմ որևէ կերպ չի ուրվագծվում։ Սակայն մյուս կողմից Հայաստանը չի կարող ուղղակի լքել այդ միջավայրը, որովհետև այդ ռազմաքաղաքական միջավայրը կազմավորվում է թե քաղաքական, տնտեսական ու անվտանգային շահերի, թե աշխարհագրական հանգամանքով։ Ըստ այդմ, առնվազն այս փուլում Հայաստանը պետք է կարողանա այդ միջավայրում մանևրել առավելագույնը և խուսափել կորուստներից։ Ու այդ հարցում հաջողելն արդեն իսկ կարող է դիտվել ձեռքբերում։ Կարող է Հայաստանը հավակնել ավելին, սա իհարկե կախված է թե Ղազախստանի հիմքով ինչ քննարկումներ են լինելու ռուս-ամերիկյան և ռուս-թուրքական տիրույթում, որոնց միջակայքում ի դեպ ծավալվում է հայ-թուրքական գործընթացը, որի շրջանակում հատուկ բանագնացների առաջին հանդիպումն այսօր Մոսկվայում է։ Այդուհանդերձ, Նազարբայևին գցեցին, թե Նազարբայևը գցեց յուրայիններին։ Նազարբայևն ըստ ամենայնի ավելի շուտ գցեց յուրայիններին, որպեսի հեռանա։ Ինչպես հեռանալ, եթե կա իշխանության մի մեծ հատված, որի համար պատասխանատու ես։ Դրանք խորանարդիկներ չեն, որ հանձնես Տոկայևին ու գնաս, առավել ևս բարդ աշխարհում եւ բարդ ռեգիոնում։ Նրանք եղել են նրա իշխանության տարիների հենարանը, ու այդպես չի լինում, երբ կարող ես հեշտ ու հանգիստ վեր կենալ ու ասել. «Այսօրվանից ենթարկվում եք Տոկայևին»։ Իշխանությունն իրականում շատ ավելի բարդ կառուցվածք է, անգամ ավտորիտար իշխանությունը։ Այդ կառուցվածքում իրականում հարցերը մատի շարժումով չէ, որ լուծվում են, այլ շատ-շատ հանգամանքներ ծանր ու թեթև անելով։ Դրա համար էլ Նազարբայևը տվեց նախագահի պաշտոնը, բայց մնաց անվտանգության խորհրդի քարտուղար, այն էլ ցմահ։ Բայց աշխարհում զարգացումները գերարագանում են, և Նազարբայևը պատկերացնում է թերևս, որ դրանք այլևս իր տարիքի և առողջության բան չեն, որովհետև ինքն ԱՄՆ նախագահ չէ, այլ ընդամենը Ղազախստանի։ Պետք է լուծել իշխանության հարցը, ինչն էլ Նազարբայևն արեց հանձնելով յուրայիններին, որոնք չէին ուզում հանձնվել։